Read aloud, կարդացեք բարձրաձայն, remember what you can, հիշեք ինչ կարող եք. This is Bob, սա Bob-ն է. He is English, նա անգլացի է. He is from Chester, նա Chester-ից է. He is a schoolboy, նա դպրոցական է. He is 13, 13 տարեկան է. Every morning, Bob wakes up at 7 o'clock. Ամեն առավոտ, Bob-ը արթնանում է ժամը 7-ին. He gets out of bed. Նա վեր է կենում մահճակալից. His brother wakes up and gets out of bed too. Նրա եղբայրն էլ արթնանում է և վեր է կենում մահճակալից նույնպես. They wash their faces. Նրանք լվանում են իրենց դեմքերը. They clean their teeth. Նրանք մաքրում են իրենց ատամները. They put on their clothes. Նրանք հագնում են իրենց շորերը. They comb their hair. Նրանք սանրում են իրենց մազերը. They eat their breakfast. Նրանք ուտում են իրենց նախաճաշը. They say goodbye to their mother and go to school. Նրանք ասում են ցտեսություն իրենց մայրիկին և գնում են դպրոց. Mind, հիշեք. To wake up, արթնանալ. To get up, վեր կենալ. To get out of, դուրս գալ ինչ-որ տեղից.